rien qu'un ménage. Où rectume in dièvdes, chunchov minor. Mi ashar bordech abrumek, yeras nerovi. Yevtoha men mi erasang katarvi. Shatzivatz, amen abari angelnero, kogut naikakata mexiro. Ekatum guinen ezartarvatz, eros nertanot ushatzivatz, amen abari angelnero, kogut naikakata mexiro. Ֆորտունալորում մարզային հեռուստաընկերությունը անցնելով աշնանային եթերաշրջանի ներկայանալու է մանկական նոր նախագծով։ Հեքիաթն է կանչում նախագիծը, միայն նկարահանումներից դատելով կարելի է ասել արդեն հասցրել է սիրվել փոքրիկների կողմից, ովքեր առանց տրտընջալու ու ամենակարևորը ժպիտով մասնակցում էին նկարահանումներին։ Բայց ես Տերեզա Պատանյանն եմ։ Մայր ես ձեզ կպատմեմ պույպույ մկնիկի մասին։ Բոլոր տեսար ոնց առանց ամաչելու իրանց հեքիաթը պատմեցին։ Ես ձեզ վաղը կհանդիպեմ։ Մենք համացանցով տեղեկացանք այս ծրագրի մասին, հաղորդման մասին, անչափ ուրախացանք։ Շատ մեծ հնարավորություն էր մեր երեխաների համար, մեր մարզի երեխաների համար, այսպիսի հնարավորություն շատ քիչ էին ձեռնվում նրանց, ու անպայման ցանկացանք մասնակցել։ Ուսանք ամեն ինչ շատ լավ կանցնի, և երեխաները շատ ուրախացան դրա համար։ Հակտի մասին իմացա, շատ ոգևորվեցի, քանզի իմ տղան է շատ հեքիաթներ շատ է սիրում, մանկապարտեզում էլ է սովորում գալիս, տանն էլ է սիրում, որ պատմեմ սովորի։ Մտածեցի, որ շատ հետաքրքիր կլինի իր համար էլ մասնակցել նման ծրագրի, համ երեխայի համար լավ կլինի նման միջավայրում իր գիտելիքները ցուցաբերել, մայրիկի համար էլ առավել ևս, քան որ կողքից նայում հպարտանում ենք մեր երեխաներով։ Ցանկալի կլինի, որ նախագիծը երկարաժամկետ լինի, մեր քաղաքի երեխաներ մեծ ամասնությունը համոզված են, որ տաղանդներ ունեն հեքիաթներ պատմելու, սովորելու, ու մեծ ամասնությունը նույնպես կցանկանա մասնակցել։ Իհարկե լավ է, մեր բալիկները ուրախանում են այդպիսի միջոցառումներից, իմ թոռնիկը ուրախանում է բեմ բարձրանալուց, շատ հաճելի է, շնորհակալություն նման կազմակերպելու համար։ Հեքիաթն է կանչում նախագծին մասնակցելու համար միայն մեկ ամսվա ընթացքում 5 տասնյակից ավելի փոքրիկ փորձել է իրեն էկրանին։ Նախագծի շրջանակներում փոքրիկ հեքիաթասացներն են ներկայացնելու ամենաբարի ու ամենասիրելի հեքիաթները Ֆորտունայի եթերից։ Երբ իմացա նման նախագիծ է պատրաստում Ֆորտունա հեռուստաընկերությունը, շատ ուրախացա եւ առանց երկար բարակ մտածելու որոշեցի, որ իմ աղջիկը եւս կմասնակցի այս հաղորդմանը։ Շատ հաճելի է նորովի ներկայացնել եւ ինչու՞ չէ նաեւ լսել հեքիաթները, հին, բարի ու նաեւ նոր հեքիաթներ, որոնք դեռևս լսված չեն։ Մանավանդ երեխաների մատուցմամբ հաճույքով կդիտենք հաղորդումը։ Կարելի ասել նախանձով հետևել, թե ուրիշը փոքրիկները ինչպես են ելույթ ունենում եւ ինչու՞ չէ ցանկացել ենք, որ նման հաղորդում նաեւ մեր քաղաքում լինի եւ հնարավորություն ընձեռնվի եւ վերջապես մենք էլ ունեցանք այդ հնարավորությունը։ Հեքիաթն է կանչում նախագիծը, անակնկալն է Ֆորտունա հեռուստաընկերությանը, մեր ամենակրտսեր հեռուստադիտողների համար, իհարկե նաև բոլոր նրանց համար, ովքեր սիրում են հեքիաթներ։ Այս հաղորդման ընթացքում պետք է ներկայացվեն հին ու բարի հայկական հեքիաթները ու նաև ոչ հայկական հեքիաթները, եւ դա չի ներկայացվելու հենց այնպես։ Այս բառուզմը ման պայման օգտագործել, որովհետեւ հենց հեքիաթասացները այս հաղորդման շրջանակներում մեր փոքրիկներն են, մեր բալիկներն են, եւ յուրաքանչյուր բալիկ, ով սիրում է հեքիաթ պատմել, ով սիրում է հեքիաթ լսել, կարող է մասնակից դառնալ այս հաղորդմանը, իսկ Ֆորտունան իր ամենախստապահանջ հեռուստադիտողների համար դեռ անակնկալներ շատ ունի։ Հեքիաթն է կանչում մանկական հաղորդումը ունենալու է նաև սուրդո թարգմանություն։ Նախագծի նկարահանումները շարունակական են, և եթե հենց հիմա ձեր փոքրիկն էլ հիշեց իր ամենասիրելի հեքիաթը, կարող է կիսվել մեր եթերից։ Հաղորդումը եթերում կլինի սեպտեմբերի 2-ից։ Հակոբյան, Մերտադևոսյան, մոլորակ։